Ես արդեն հավատում եմ ամենաանհավատալին, եթե ինչ որ մի արևմտյան երկիր ճանաչի Ղարաբաղի անկախությունը, ապա այդ ճանաչող երկրի դեմ առաջինը բողոքի նոտա կտա ոչ թե Ադրբեջանը, այլ Ղարաբաղի իշխանությունները։ Նրանք բացի Ռուսաստանի մաս դառնալու երազանքից թքած ունեն մնացյալ բոլոր սրբությունների վրա։ Իսկ եթե Հայաստանը ճանաչի նրանց անկախությունը, նրանք անմիջապես՝ միանալով ռուսական ու մի ադրբեջանական ռոռնոցներին, Հայաստանը կհավասարեցնեն հողին։ Քառն իրենց գլուխը թողեք ինչ կուզեն թողանեն սակայն վստահ են որ ոչինչ չեն անելու ու مەղքը դարձյալ կգցեն հայաստանի վրա։ Կորոնավիրուսը գլուխը քարն է տվել։ Գրառուն իր Facebook-ի էջում կատարել է Տիգրան Սիմոնյանը։ Ռուբեն Մեհրաբյանը գրում է. «Ուշադիր հետևեցի Հայաստանի եւ Ֆրանսիայի ԱԺ նախագահների համատեղ ասուլիսին ծանր դպավորություններ, կապված մեր մամուլի որոշ ներկայացուցիչների պահվածքի եւ պատկերացումների հետ։ Հասկացանք՝ դժաց, հասկացանք խոցելի, հասկացանք ամբերությունը հատած, բայց դեկներեկելի դա չի նշանակում ուզվոր հետնել մունդրիկ։ Ուզում ես ասել՝ դղերկ ջան աղջիկներ ջան, ախր ձեզ մի քիչ տեսած պահեք։ Հարց ու պատասխանը նման էր մի язվա ուզվորության։ Ուզվորի մուննաթի կեսը» մանոց փառատոնի քրչի բազար կոչված վայրում ոչ թե մեր parlamento, որը Ալեն Սիմոնյանն էլ փորձում էր միջամտելով հարթել մունաթախարը անհարմար իրավիճակները։ Եա բախի մեզ էս չեք տալիս, են չեք տալիս, իա տվեք դե հիմա nacht, каждымու։ Лав, կողքից մի հատ նայեք էս բահվածքին, այ ողորմելի խղճահարույց անարժանապատիվ, ինֆորմատիլ բահվածք, إل չեմ խոսում տարական կենցաղային դմբոյության մասին։ Աշխատեք ձեր կատարելագործման վրա, հարգելիներես։ Սա մակարդակ չի սա աղետ է իհարկե ազատությունը ենթադրում է նաև են ապուշ լինելու լիակատար իրավունք եւ ազատություն եւ դա ընտրության հարց է բայց նաև ցային դեպքն է երբ ասում են դու կյանքում մարդուց բան ուզած չկակ արա այգյոր մամիշներ արթուր միրզոյանը գրում է խնդրանք կոչ եւ հորդոր իշխանությանը շատ երes գիտենք թե ինչ արտոնություններ ունեն լրագրողները վերջապես զուր տեղը չէ նրանց տրված 4-րդ իշխանություն կարկավիճակը սակայն չկա բալանս այսինքն երբ մեկ ինտերվյու մե արտոնություն պետք է նաև այդ արտոնությունների հետ միաժամանակ լինեն խիստ պահանջներ։ Մեր երկրում մի տեսակ լրագրողները դարձել են կապը կտրած պատգամավորների պես անձեռնմխելի անպետքներ։ Եթե տրված է անսահման զայնի ազատություն, ապա պետք է լինի վերահսկողություն, որเปզի այն չվերածվի բեսפריձելի։ Ազատ պետք է արտահայտվի առողջ քննադատություն, այլ ոչ թե զրպարտանքը։ Պետք է առանցնակի ուշադրություն դարձվի լրագրողության ինստիտուտների վրա։ Բարելավեն հայոց լեզվի ու հիկայի կենտրոնների կրթման դասավանդումները, անկիրտ եւ անկարգապահ լրագրողների հանդեպ կիրառվում են պատժի գործողություններ, ինչպես կաշառակեր ու անփույտ բաշխատողներին են զրկում լիցենզիայից, իսկ զինվորականին ու ոստիկանին կոչումից այնպէս էլ զրպարտող ու անկիրտ լրագրողին պետք է զրկել այդ ե համեն զրբարտանկի համար նրանց քարշտակ դատարաններով այլապես ձեր լրությունը շատ հասարակ քաղաքացիների մոտ ընկալվում է որպես համազայնության լրություն։ Սերիկ Գևորքյանը գրում է Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանը տեղափոխվել Սյունիքի մարզի Տաթևի ղակին համայնքապետ 65-ամյա Մուրացիմոնյանը։ Հետախոսման մեջ գտնվող ղակին ղեկավարը Զարթնոց Օթանովակայանի ձեռնաշղթայված տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության ՆԳՆ։ Սերիկ Գևորքյանը գրում է, ինչու անդիմությունը վերադարձավ ազգային ինչ ոգով այս հարցը մոտ 2 ամիս առաջ շատերն էին տալիս երբ փողոցի ասֆալտը ինչպես կասե ռոբը մինչև քոքը մաշելուց հետո ընդիմադիրները որոշեցին վերադառնալ խորհրդարան։ Ոմans կարծիքով ընդիմադիրները վերջապես հասկացան, որ երկրի առաջ ծառացած խնդիրների վերաբերյալ կառուցողական դիսկուրս հնարավոր է իրականացնել քաղաքական ամբիոնից եւ ոչ թե փողոցում։ Սակայն ընդիմադիրները վերադարձան խորհրդարան իրենց հետ վերելով փողոցը եւ ոչ թե քաղաքական միտքը։ Փողոցը խորհրդ թարան բերվեց անդիմադիր հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանի եւ Ագնեսա Խամոյանի ձեռքը այն ուժը որը ներկայացնում են այս երկու լրփերը ներերգություն կանայք մի քիչ դժվարանում եմ սրանց կանայք անվանելուց հաջող ամենավերջին բարերով վիրավորում եւ ծաղրում է այդ մարդկանց որոնք համակրում են իշխանություններին ավելին այս ուժի խոսափողները մեդիայի ներկայացուցիչները սոցցանցերում հաջող վիրավորում են քննադատում են իշխանությունը ձայն տված շարքային քաղաքացիներին հաջող ծաղրյար առարկային դարձնում նրանց արտակինը ինտելեկտը։ Մինչ դեռ այն ինչ արեցին այս երկու կանայք ԱԺ-ի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հունվարի 11-ի նիստի ժամանակ մեգմասած փողոցի խուժանություն էր հարգարժան կանայք։ Հայաստան խմբակցության Թանկարժեք Մեյքափը դեռ ինտելեկտի նշան չէ։ Թանկարժեք Մեյքափը գուցե ծածկում է դեմքի, բայց ոչ մտքի ու խոսույթի թերությունները։ Ազգային ժողովը պոդիում չէ, այստեղ պետք է մտքն ու խոսքն արժեք ունենա և ոչ թե արտաքին տեսքը կամ հագուստը նրանցում դուք հաջող ժեղ անխել կու այլ բարերով եք պիտակավորում ծաղրում ու վիրավորում իրենց մտkhov ու խոսքով երբեմն ավելի բարծր են քան դուք գուցե նրանք իրենց լուկով զիճում են ձես բայց հաստատ ավելին են քան դուք աշխատեք մի քիչ փող ծախսել խոսքի եւ ոչ թե լուկի կատարելա գործման վրա գրում է Գևորքյանը քնչական կոմիտեից հայտնում են պատիվ ունեմ խմբակցության աջակամավոր Աննա Մկրչյանին պատկանող ավտոմեքենայով հունվարի 10-ին վ라이երթի են ընתարկել մի կնոջ ու փախուստի դիմել։ դի Քրիստինա Վարդանյանը գրում է՝ «Բաց նա Մարտախցիներին, Արցախի ժողովուրդը կարծում է, որ շատបាន գիտի, բայց իրականում ոչինչ չգիտի»։ Այս հոդվածը մեր Telegram-յան ալիքը կը պատմի հրեշավոր Փաստերի մասին, որոնք ինքës մեկ անգամ հաստատում են այն տեղեկությունը, որ Արցախն այս տարիների ընթացքում ռեկավարվում է կազմակերպված հանցավորության եւ մարտահասpanների կողմից։ Այս անգամ խոսքը գրի մի գլխավոր մաֆիոզի մասին է, ով ինքն տնականներին պատասխանատու էր քրեական աշխարհի համար։ Խոսքը Անուշավան Դանիելյանի մասին է։ Իրականում Նա Դալելյանն է, ոչ թե Դանիելյան, ស្គզբում կոմսոմոլի աշխատող եւ արհեստագործական ուսումնարանի համես տնորեն, ով բարձրացել է մինչև Ղրիմի խորթարանի առաջին փող նահագահի պաշտոնը։ Սա նրա պաշտոնական կենսագրությունն է, ոչ պաշտոնականը վերապատնելու համար պետք է դիմել ավազակային Ղրիմ դիպ հրատարակությանը։ Անուշավանը պատասխանատու էր Սալեմ կլանի համար, որը մինչև 98-ը վախի մեջ էր ապահում ողջ գրիմը։ Պատահական չէ, իդեպ 1997 թվականին գրիմում անցկացված հարցման ժամանակ բնակիչների 62%-ը հայտարարել են, որ գրիմում իշխանությունը պատկանում է 마ֆիային եւ Անուշա Վանդանելյանին։ 90-ականների վերջին սկսվեց գրիմը քրեական տարերից մաքրելու գործողությունը։ 1998 թվականի մարտի կեսին գրիմում Ուկրաինայի նgqlgen հաղորդեց, որ 1990-ից 1997 թվականների ախոփեության եւ վստահությունը ճարաշալու միջոցով յուրացเวลեն Սելենա պետական ռեստորանային համալիրի 20 օբյեկտներ։ Այդ ժամանակ Դանիելյանն արդեն ղրիմում չեր ու ստի ոստիկանությունը ստիպված էր նրանքատմամբ հետախուզում հայտարարել։ Հիշեցնեմ, որ հենց ղրիմում Նաիրի Հունանյանն ու նրա հարազատները պատրաստվում էին Վազգեն Սարգսյանի ու Կարին Դեմիրճյանի սپانսիանը եւ Ռոբերտ Քոչարյանի ու Սերս Սարգսյանի քննրանքով հենց Անուշ ավան Դանիելյանն էր վճարում բոլոր ծախսերը եւ նրանց գրակել սովոր ուծնում։ Ի երախտագիտություն մարտհասպանների պատրաստման համար Անուշավանը ճաշտոն է ստանում Արցախում։ 1999 թվականին նա դառնում է Արցախի վարչապետ եւ այստեղ եկեք արցախցիներին հարցնենք թե ինչ կապ ունի ղրիմի մաֆիոզը հասարակ ժողովրդի հետ։ Դուք երբևէ չեք մտածել թե ինչ կապ ունեք դուք եւ Անուշավան Դանիելյանը։ Ի դեպ, մինչ վարչապետ նշանակվելը անհասկանալի կերպով նա նշանակվել է Երևանի Մալուխային ընկերության ղեկավար Տնորեն։ Եթե արցախցիները խոսք են որ նրանց կառավարում են ռուսաստանի քրիմինալի աշխարհի մաֆիոզները ապա երբեք այդ տարածաշրջանում երջանկություն չլինի նյութի աղբյուր զամիետկի armianki telegramian ալիք